Հայցես Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Եթերի լուրերի հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գարինի 3000 դարբա վաղեմության ժայռափորդ ամբարանի քարերը գտրել են հատուկ կորձիկներով։ Պիտի խստացնեն կորոնավարագի դեմ պայքարի կանոններ ու բահբանումը, Արայիկ Հարությունյան։ Հայաստանի մեջ մեկ օրվա ընթացքին կորոնավարակով ախտահարված 195 նոր թեպ գրանցվել է, մահացել է 11 քաղաքացի։ Էրդողանը հրահանգել է Սուրբ Սոֆիայի դաջարը թանգարանեն վերաձել մզգիթի։ Հույները գործողությունները զայրացուցել են Թուրքիայում։ Նոր ֆինանսավորում CNFIGO Մեդավուշի մարզի նորահայտ ընդհարույցի պահպանության համար։ Արևմտյան Հայաստանի Գարինի մեջ 3000 դարվա վաղեմության և ենթաթրափար երկաթե թարե մեզ հասած ժայռափորդ ամբարանը ենթարկվել է քանցավորձներու հարձակմանը։ Օրինազանցները ժայռը քանդելու համար հատուկ կորձիկներ օգտագործել են, իսկ սպներսի գոմը քանդելու ապա գդրել են ժայռափեգորները։ Քանցավորձները, ովքեր փշրված քարերու մեջ չեն գտած իրենց որոնածը, շարունակել են փորել ամբարանի շուրջ գտնվող հողատարածքը։ Լերան լանջին գտնվող և գեղեցկությամբ հիացնող ժայռափորը քերեզմանները կշարունակեն ոչնչացվին ցանցվորոնողներու կողմէ։ Այս վայրի նման վայրեր շատ քիչ են, չնայած գսեն, թե ամբարանը կպատկանի ուրարտական ժամանակաշրջանին կամ բրոնզե թարին, այն ավելի շատ երկաթե թարի բնութագիր ունի։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-յան իր էջին ուղիղ եթերի ժամանակ խոսել է Արցախի մեջ նոր տեսակի կորոնավարագի դեմ պայքարի կանոններով խստացման հետ կապված առաջիկա անելիքներու մասին։ Անհայտները, որ հարսանիքներու և հուղարկավորություններու մասնակցելու համար գսահմանվին խիստ կանոններ, որոնց չհետևելու բարակային պատասխանատվության գենթարգվին։ Մենք ամենօր թույլ կուտանք մարդկանց մութ գործեն Արցախ, որոնք հնարավոր է և վարակված են կորոնավարակով։ Այդ շատ դժվար է վերահսկել ու արգելելը։ Այսօր բարեդադանը հանձնարարություն կկատարվի, որ այսուհետ մարդիկ, որոնք այցելեն Արցախ, կարող են սահմանն անցնել միայն այդ պայմանով, որ ունենան կորոնավարագի թեստի բացասական արդյունքի համապատասխան դեղեկանք։ Հայաստանի փորձը հաշվի առնելով ես ճիշտ կգտնեմ, որ Արցախի մեջ ալ պետք է թիմակները գրելու փորձը բարդաթիր ըլլա։ Այդ վաղը չլար, բայց այդ հեռու չէ։ Պետք է կատարվի փուլ առ փուլ։ Սա համաճարակ է, որը կարող է բերել աղետի։ Մենք արդեն կտեսնենք այդ աղետի եզրերը, ասաց Արցախի հանրապետության նախագահը։ Հայաստանի մեջ հունիսի 8-ի թրությամբ հաստատվել է 13,325 կորոնավարագի թեպք, մեկ օրվա մեջ թեպքերու թիվն ավելցել է 195-ով։ Կորոնավարագեն ապակին վեր է 4,099 մարդ, այս պահին կփոժվին 8,943-ը։ Ընդհանուր առմամբ կրանցվեր է մահվան 283 թեպք, որ մեկ կորոնավարագի հետևանքով 211, այլ պատճառներով 72, մեկ օրվա մեջ մահացել է 11 մարդ։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Նշենք, որ թեստերու քիչ քանակը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններով վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի լաբորատորիայի մեջ իրականացվող ախտահանման պրոֆիլակտիկ աշխատանքներով։ Այն չի աշխատած։ Առողջապահության նախարարության մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանը հայտնել էր, թե անոր պայմանավորված հետազոտության արդյունքները գլան ավելի քիչ։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հրահանգել է Կոստանդնուպոլիսի մեջ գտնվող Բյուզանդական նշանավոր Սուրբ Սոֆիայի դաջարը վերաձել մզգիթի, զրկելով թանգարանի ղարքավիճակեն։ Երբեմնի քրիստոնեական հռչակավոր դաջարը Թուրքիա կառավարության որոշմամբ 1934 թվականին ստացել էր թանգարանի ղարքավիճակ։ Այա Սոֆիայի մեջ նամազ կկատարվի և այդ միայն ու միայն մեր Սուրբ Ժողովրդի որոշումն է, հայտարարել է Էրդողանը։ Ըստ անոր Այա Սոֆիայի մեջ կլան Ղուրանյան ընթերցումներ և այն որպես մզգիթ իր թերները կփանա զբոսաշրջիկներու առաջ։ Նշենք, որ Սուրբ Սոֆիայի դաջարը գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին։ Անցյալ շաբաթ հարավային Կիպրոսի մեջ մզգիթներու հանդեպ կատարված ոդնցկություններուն նորն ավելցել է։ Լիմասոլի մեջ դեղի ունեցած հարձակումեն ետք այս անգամ Լարնագայի մզգիթի բակին մեջ բյուզանդական թրոշ կախեր են։ Բյուզանդական թրոշը գախվեր անհայտանցի գամանցանց կողմէ շրջանի Թուզլա գոչվող մզգիթին մեջ։ Այս դեպքը զայրացուցել է թուրքերուն։ Գարչ հայտարարություն կատարելով գրոնական քորձերու նախագահ Թալիբ Աթալաթը թադաբարդեր է կատարվածը։ Աթալաթը գոչեր էր անհաբաղ հայտնաբերել հանցագործներուն։ Ինչպես հայտնի է, հունական եկեղեցվոյ իշխանությունները այցելել են Թուզլա մզգիթ ուսումնասիրելու համար։ Հիշեցնենք, որ վերջերս հարավային Կիպրոսի Լիմասոլ քաղաքին մեջ թուրքական մզգիթի վրա մոլդովյան կոկտեյլով հարձակում իրականացվել էր, իսկ մզգիթի բադին անհայտանցը ազգայնամոլական բնույթի գոչ կրեր է։ Հաշվի առնելով Դավուշի մարզի Ենոքավան համայնքի մերձակատարածքներուն բարսկական ընձարույթի ներկայության փաստը, ինչը վերջին 50 տարիներուն համար հրաշալի ու աննախադեպ իրադարձություն է։ Գովգասի բնության հիմնադրամը CNF-ին գավելցնե ֆինանսական աջակցությունը բնապահպանի դուն նախաձեռնությանը, վերոնշյալ տարածքներուն ևս համակարգված մոնիթորինգ իրականացնելու նպատակով։
Armenpress-ին այս մասին հայտնեցին Գովգասի բնության հիմնադրամը։ Այս ֆինանսավորմամբ հնարավորություն կունենան ներգրավել նոր աշխատագիտներու, ձեռք բերել անհրաժեշտ վարելիք եւ այլ անհրաժեշտ բարականեր ընձարույցի փնագեցման, հավանական տարածքներուն համակարգված այցեր կազմակերպելու ու մոնիթորինգ իրականացնելու համար։ Հիշեցնենք, որ CNF-ի եւ փնաբանի դու նախաձեռնության միջև համագործակցությունը սկսել էր թերևս 2018 թվականին, որու նպատակն էր Թիլիջանասկային բարգի անդառներու հանրային մոնիթորինգի իրականացումը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար անսամբլ «Հաց կթխեմ» քարի աստեղծագործությունը։ Սարվակ ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։